Ուզում եմ ձեզ հետ կիսվել մի վկայությունով, որը տեղի է ունեցել տարիներ առաջ։ Եվ հուսով եմ այս վկայությունը շատ շատերին բժշկության առիթ կդառնա։ Կիրակի օր էր։ Ես արթնացա։ Պետք է արթնացնեի զավակներիս, ամուսնուս, եւ միասին պետք է գնայինք կիրակնօրյա պաշտամունքին։ Սակայն ես արթնանալով ծույլ գտնվեցի եւ մտածելով, որ ոչինչ, հոգնած ենք, այս կիրակի չեն գնա, մյուս կիրակի նորից միասին կգնանք։ Եւ ես գնացի նորից քնելու։ Սակայն այս անգամ, երբ որ արթնացա, արդեն ուշ էր եկեղեցի գնալու համար։ Մտա խոհանոց սուրճ պատրաստելու։ Սակայն ես դեռ սուրճը չէի պատրաստել։ Տերը խոսեց ինձ հետ։ Եվ իմ աչքերը լցվեցին արցունքներով։ Ապրում ես այնպես, ինչպես ուզում ես։ Ոչինչ չեմ ասում, սիրելիս, գիտես։ Բայց մի օր կգա հանդիպման ժամը, եւ դու չես կարող նայել աչքերիս։ Գլխիկոր կանգնած լուռ կհառաչես։ Բայց ավաղ, արդյոք մի բան կփոխես։ Հիմա է պահը հոգով լցվելու, հիմա է ժամը առաջ գնալու։ Վաղը գուցե եւ այլևս չգա։ Ծույլ մարդկանց նման վաղվան մի հուսա։ Միթե ուզում ես պսակդ հանձնել։ Ինձ հետ հանդիպման փափագն է կորել։ Միթե քեզ համար Գողգոթան անցել, խաչի, սուրբ արյան ուժն է պակասել։ Ոչ, որդիս, գիտես, այդ դու ես սառել։ Քո մեջ բորբոքված կրակն է մարել, առաջին սերդ վաղուց ես թողել։ Մեր սիրո երգը վաղուց է լռել։ Սիրտս ցավում է, սիրելիս, գիտես, չէ՞ որ սիրուց եմ խաչը բարձրացել, այդ քո սիրուց եմ անձս ուրացել, անհարգվել, ծեծվել եւ շատ ցածրացել։ Քո սիրո համար ինչ չեմ խնայել, քո սիրո համար ինչեր եմ արել։ Այլևս ուշ է, ժամանակ չկա, բավ է, արթնացիր, մի քիչ սթափվիր, արյանս գինը մի նսեմացնի, նորից պատրաստ է այն քեզ մաքրելու, ձյունից էլ ճերմակ քեզ դարձնելու, իմ սուրբ փառքին քեզ արժանացնելու։ Միայն մոտեցիր, միայն թե զղջա, քո անզեղծ սրտով ինձ մի վշտացրա։ Ախ, ցավեցնում ես, սիրելիս, գիտես, իմ հին վերքերը դու նորոգում ես, քո այդ վիճակով ինձ տխրեցնում ես։ Արթնացիր, սթափվիր, այլևս ուշ է, ժամանակ չկա, այլևս ուշ է։ Պատրաստվիր, որ գամ քեզ ինձ մոտ տանեմ, երկնային փառքին քեզ արժանացնեմ։ Պսակը վաղուց քեզ համար պահված, քեզ պիտի հանձնեմ ու քո շատ սպասված հանգիստդ տանեմ։ Արթնացիր, ուշ է, ժամանակ չկա, գուցե եւ վաղը այլևս չգա։ Ամեն։